Baron Ioannisyan, կարող եք նշել մի դեպք, որ լրագրողը այնքան կոպիտ է խախտել նույնիսկ լրագրողական էթիկայի կանոնները, որ արժանի էր սրան։ Ինչ արեցիք, երբ որ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալ նշանակվեց մի աղջնակ, որը կոնկրետ ցուցակ էր հրապարակել հեղափոխությունից հետո, թիրախավորելով այս լրատվամիջոցը կարդալ սա ոչ։ Պարոն Իոնեսյան, դուք ինքներդ չեք մասնակցել, որպեսզի լրագրողների և լրատվամիջոցների թիրախավորեն։ Ձեր գործընկեր կազմակերպություններ, իրավապաշտպան կամ չգիտեմ, մեդիապաշտպան կազմակերպություններ չեք նպաստել դրան արդյոք։ Շնորհակալ եմ, Տիկին Սեյրանյան, իրականում շատ կարևոր բան բարձրացրեցիք։ Ա, չէ, չեմ նպաստել, բ, ես ճիշտ ասած չհասկացա ինչ աղջիկնակի մասին եք խոսում, բայց ամենասկզբից գիշաց, հա, բայց ամենակարևոր ձեր հարցը առաջի հարցն էր, արդյոք ինչ որ մեկ այնքան կոպիտ է խախտել լրագրողական կանոնները, որպեսզի արժանան այս պատասխանի, եւ ինձ թվում էր, որ ես իմ ելույթում շատ հստակ մի քանի անգամ ընդգծեցի, որ սահմանափակումները ռելևանտ չեն էթիկայի կանոնների խախտմանը, եւ այս սահմանափակումները չի կարելի արդարացնել այդ մի քանի լրագրողների կողմից էթիկայի կանոնների խախտմամբ, ոչ ռելևանտ չեն, եւս մեկ անգամ հատուկ ձեր համար դա ընդգծում եմ։ Ինչ վերաբերվում է լրագրողների, երբեք մեր կողմից, իմ կողմից, իրավապաշտպան քաղաքասարակության կողմից չի եղել որևիցե հրապարակային խոսք կամ հայտարարություն առ այն, որ առհասարակ լրագրողները վատն են, առ այն, որ լրագրողները ուրեմն, չգիտեմ, վտանգավոր են եւ այլն եւ այլն, բայց միաժամանակ այո, մեր կողմից եղել են հրապարակումներ առ այն, որ լրատվամիջոցների ֆինանսավորման թափանցիկությունը պետք է ավելանա, այո, մեր կողմից եղել են պնդումներ, որ լրատվամիջոցների իրական սեփականատերերի մասին տեղեկությունը պետք է բացվի, այո, մեր կողմից եղել են հայտարարություններ առ այն, որ այս կամ այն լրատվամիջոցը ապատեղեկատվություն է տարածում, հանրությանը մանիպուլացնող տեղեկություններ է տարածում, կամ ուղղակի ակնհայտ կեղծ լուրեր է տարածում, նման հրապարակային խոսք եղել է, նման հրապարակումներ եղել են, այդ թվում հասարակական կազմակերպությունների կազմում գործող ֆակտ-չեքինգային, ձեր կողմից այդքան չսիրված կարծես թե ֆակտ-չեքինգային լրատվամիջոցների կողմից ինչպիսին է մեր փաստերի ստուգման հարթակը կամ մեդիակենտրոնի ուրեմն համանման հարթակը կամ այլ լրատվամիջոցների, օրինակ Infocom-ի, այո, ֆակտ-չեքերները աշխատում են եւ ֆակտ-չեքերների աշխատանքը շատ կարեւոր է եւ այդ աշխատանքը պետք է զարգացվի եւ այո, այն լրատվամիջոցները, որոնք որ պարբերաբար ապատեղեկատվություն են տարածում, այդ լրատվամիջոցների նկատմամբ պետք է այնպիսի մեխանիզմներ կիրառվի, որ այդ լրատվամիջոցները զգան դրա գինը, օրինակի համար Facebook-ը արգելափակի այդ լրատվամիջոցների էջերը։ Դա պատասխան է ապատեղեկատվությանը, ընդ որում բացառապես այն դեպքերում, երբ որ այդ ապատեղեկատվությունը փաստերով հիմնավորվում է, որ ակնհայտ կեղծ լուրեր են։ Շնորհակալ։ Ինչպես չեք, ներեցեք, առանձին վերցված հարցազրույցի դեպքին ծանոթ չեմ, կարող ենք առաջարկում եմ մենք չշեղվենք մեր բուն թեմայից, որովհետև այդ մասով լրացուցիչ խնդիրներ կան եւ կարծում եմ այլ քննարկման առիթ պետք է դառնա, եւ իսկապես ես ցանոթարակի դեպքին կոնկրետ հարցազրույցը համարվել է ապօրինի տեղեկություն կամ չճշտված տեղեկություն, որը անընդունելի է։ Խնդրեմ Տիկին Սերյանյան, եւ այս մասը ամփոփենք ու վերադառնանք մեր հիմնական թեմային. Ինչ անել։ Պարոն Իոնիսյան, նախ նշեմ, որ այդ ֆակտ-չեքինգով զբաղվում են երիտասարդներ, որոնք չունեն բավարար գիտելիքներ, բավարար մասնագիտական փորձ եւ դարձյալ արվել են գաղտնի պայմաններում, սկիզբ է դրվել գաղտնի պայմաններում եւ լրջագույն վնաս է հասցրել։ Եթե այդ կազմակերպությունները, այո, այդքան ուզում էին, այսպես ասած, սանիտարի դեր տանել, դաշտը մաքրել, մենք էլ ենք դրան կողմնակից, բայց սկսեն այն fake perfect TV-ների edge-երից, որոնք ոչ միայն
ամբողջ հանրային դաշտն են կեղտոտում, այլ մեդիա դաշտը եւ այլն։ Այո, մենք կողմնակից ենք, որպեսզի մեդիաները ֆինանսական թափանցիկություն ունենան, բայց հիմա այս իշխանությունները անում են քայլեր, որոնք մեդիաներին հեռու են պահում եւ խոչընդոտում են, որպեսզի հանրությունը ունենա հաշվետվողականություն, որպեսզի ունենան թափանցիկ աշխատանք, որպեսզի իրենց, այսպես ասած, գործունեությունը թաքցնեն, ամեն ինչ անում են դրա դեմ։ Հիմա թեման սա է։ Եթե մենք հիմա չմիավորվենք, ես դրա համար նշեցի, մեդիա կազմակերպություններ կան կամ իրավապաշտպան կազմակերպություններ, որ պակաս վնաս չեն հասցրել մեդիաներին։ Եկեք խոսենք, հասկանանք ինչից ենք սկսում, ոչ թե անեք ու հայտարեք, լրջագույն ֆինանսական և մասնագիտական վնասներ եք հասցրել բազմաթիվ կազմակերպություններ մեդիաներին։ Հիմա սա պետք է կանխենք, եկեք հասկանանք սա ինչպես ենք կանխում, որտեղ սա զարգացում է ունենալու։ Ներեցեք, ես պետք է ասեմ, ես ճիշտ հասկացա, որ փաստահեն ֆակտ-չեքինգ անողների դեմ ձեր միակ փաստարկայինն էր, որ իրանք երիտասարդ են։ Այո, ֆինանսական վնաս, այո, մենք որպես հասարակություն, որպես քաղ հասարակություն փորձելու ենք առավելագույնս ֆինանսական վնաս հասցնել նրանց, ովքեր ապատեղեկատվություն են տարածում։ Շնորհակալություն։